Բարի լույս, այս առավոտ սուրճի երկրորդ գավաթը Լուսինե Թովմասյանի համար է։ Բարի լույս, Լուսինե։ Բարի լույս։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ։ Ինչպես եք սկսում առավոտը։ Որևէ արարողակարգ կա։ Մի գավաթ սուրճով հաստատ չեմ սկսում։ Դուք առողջ առավոտների կողմնակիցն եք։ Այո, ամենակարևոր բանը ինձ համար առավոտյան դա զավթրակ։ Նախաճաշ։ Նախաճաշ։ Նախաճաշով եք սկսում։ Այո, նախաճաշով։ Պարտադիր բաղադրիչներ, որոնք պետք է լինեն։ Չկա ոչ մի պարտադիր բաղադրիչ, բայց ամենակարևոր բանն է։ Դա նախաճաշը արտնացնում է ինձ, այո։ Նախընտրելի սննդատեսակներ, որոնք պարտադիր ներառում եք նախաճաշը։ Երևի թե ձուն է, տարբեր տեսակ, արդեն տեսականիները շատ են, կարող ես ընտրել ինչ ձև պատրաստել ձուն, բայց իհարկե նաև շատ ուրիշ բաներ։ Կապ չունի ինչ, պետք է ուտել, առավոտյան պետք է ուտել։ Դա օգնում է, ասում են, ոչ միայն առողջ լինելու, այլև գեղեցիկ լինելուն։ Չգիտեմ, առավոտյան ես արթնանում եմ սովի զգացումով, և շատ կարևոր բան է իմ համար նախաճաշը։ Իսկ սուրճ թեյ։ Միայն ցերեկը։ Միայն ցերեկը։ Այնուհետև նախաճաշից հետո ինչպես է շարունակվում ձեր առավոտը։ Երևի թե ասեմ, որ այս երկու տարին արդեն իսկ արթնանում եմ շատ վաղ։ Դե ենթադրում եմ, ինչու։ Առավոտյան առավոտը սկսվում է շատ սկսվում է հենց այդ մամա բարով, որ կանչում է ինձ, երբ արթնանում է, սկսում է կանչել մամա, եւ այդպես արդեն վաղ առավոտյան դա որ ժամն է 7-ից։ Ա, իզուք սիրում եք քնել։ Ես առավոտյան շատ դժվարությամբ եմ արթնանում, բայց չենք խոսում այս երկու տարիների մասին, իհարկե։ Արդեն դու սովորում ես եւ դա սովորական երևույթ է դառնում, այո։ Բալիկի հետ առավոտը ինչպես է կանցկացնում։ Քանի որ մենք շատ նման ենք, առավոտյան ամենակարևոր բանը նրան նախաճաշ պատրաստելն է։ Իսկ միասին եք նախաճաշում։ Միասին, այո, առավոտյան սկզբից նրան ենք պատրաստում, հետո նոր մեր նախաճաշին ենք անցնում, ես ու ամուսինս։ Երեխային որևէ տեղ տանում եք, որպեսզի զբաղվեք ձեր աշխատանքով, ձեր գործերով օրվա, թե այլ տարբերակ եք դնում։ Ոչ, որովհետև կարծում եմ դեռ 2 տարեկանը մի փոքր է, երևի թե 3 տարեկանից նոր կսկսի հաճախել, հա։ Մանկապարտեզի մասին է խոսքը գնում, ունենք դայակ, շատ լավ կին է, բալիկը ծնված օրվանից նրան սովոր է, տան անդամ, իննից երբ Սիրուշը մտնում է տուն, նոր կարողանում եմ անցնել իմ մնացած գործերին, այո։ Այսինքն նախապատրաստվում եք, հարդարվում արդեն տանից դուրս գալու համար։ Այո, տանից դուրս գալու համար ամենակարևորը, որ ես կարողանում եմ տրամադրել իմ ժամանակը, ես եմ որոշում, հա, աշխատանքի առումով եմ խոսում, բաշխել ժամանակս, թե բալիկի հետ ավելի երկար ժամանակ անցկացնել, թե աշխատանքի գնալ, թե սպորտով զբաղվել, այսինքն այդ ամենը իմ ձեռքերում է։ Եվ հասցնում եք։ Ամեն ինչ։ Երբ առավոտյան 7-ին արթնանում ես, հասցնում ես ամեն ինչ։ Իսկ ո՞նց։ Այս դարի կանայք եւ ընդհանրապես մարդիկ բողոքում են, որ ժամանակը քիչ, այնքան շատ անելիք կա եւ չես հասցնում այդ ամենը հասցնել անել։ Ձեր ամեն ինչ հասցնելու բանաձևը ո՞րն է։ Որովհետև երևի թե զբաղվում եմ այն ամենով, ինչով սիրում եմ, եւ ինչի հաճույք է պատճառում։ Միգուցե այդ իսկ պատճառով կարողանում եմ հասցնել եւ այո, ժամանակը թռնում է, բան չունեմ ասելու, բայց օրվա ընթացքում հասցնում շատ-շատ բաներ։ Աշխատանքի ընթացքում, երբ տանից դուրս եք արդեն գտնվում, բալիկի հետ կապը, դուք այն մայրիկներից եք, որ անդադար պետք է զանգտան տեսնեն, ինչ կերավ, ինչ արեց, ինչ հակավուր գնաց, այդպես։ Ոչ, ընդհանրապես այդպես չեմ։ Եթե դուրս եմ գալիս, ուրեմն համոզված եմ, որ ամեն ինչ լինելու է այնպես, ինչպես եղել է։ Դայակին այնքան էս վստահում եւ այնքան տան անդամ է դարձել, որ այդպիսի խնդիր չունեմ զանգարելու, հարցնելու կերավ թե քնեց։ Երևի թե ավելի շատ ինքը ունի, երբ երեկոյան արդեն 7-ին աշխատանքը ավարտվում է, պարտադիր ասում է, որ այս բանը պետք է ուտացնեմ, դրանից հետո սա անեմ։ Այսինքն ինքը ձեզ ունի հանձնարարություններ։ Չգիտեմ, այդպիսի բաներ չկա։ Մայրացած կանայք, ինչ սկզբունքով պետք է դասավորեն իրենց օրը, կյանքը, որպեսզի իրենց էլ ժամանակ մնա եւ երեխան էլ չտուժի։ Դուք հասցրել եք բախվել թե խնդրին, թե լուծմանը։ Երևի թե խնդրին այդքան չեմ կարողացել բախվել եւ հասկանալ, բայց ամենակարևորը երեխայի չտուժելն է այստեղ, որպեսզի երեխան չտուժի քո աշխատանքից, որպեսզի կարողանաս նրան ավելի շատ ժամանակ տրամադրել։ Ամենակարևորը ինձ համար դա է, ոչ թե իմ աշխատանքը չտուժելը։ Իսկ երեխայի հետ շփման ինչ հիմնական սկզբունքներ է, որ դուք պարտադիր հաշվի եք առնում։ Ամենակարևոր բանը, որ օրվա ընթացքում թե մայրիկի, թե հայրիկի եւ նաեւ երկուսիս հետ այդ միաժամանակ շփումը լինի,
որովհետև երբ որ ես տանն եմ, նա միշտ խոսում է հայրիկի մասին, երբ հայրն է տանը, խոսում է մայրիկի մասին, իսկ երբ երկուսս ենք տանը, այդ աչքերի ուրախությունը, չգիտեմ, ոչինչի հետ չես փոխի։ Ինչ թեմաներով են զրույցները փոքրիկի հետ։ Փոքրիկը նոր-նոր սկսել է խոսել, թեմաները նոր-նոր սկսել ենք հեքիաթներ պատմել նրան, չգիտեմ, հետաքրքրությունները, տիկնիկներ, հեքիաթներ, մոխրոտիկի, գեղեցկուհի վասիլիսայի մասին։ Չէ, այսպիսի բաներ տիկնիկների հետ չունի սեր խաղալ, ամենաշատը սիրում է դուրս իջնել մարդկանց հետ շփվել, երեխաների հետ շփվել, այսինքն շփումը քույրիկիս երեխաների հետ շփումը, երբ որ ասում եմ գնում ենք Իրինայի տուն, դա մեծ ուրախություն է, որտեղ այնտեղ երկու երեխա կա եւ շատ ավելի հետաքրքիր է անցնում, այո։ Երեխան մշտապես գերիշխող է, այսպես կարող ենք ասել, նույնիսկ մտքերում, երբ որ աշխատում ես, հիշում ես, ուրախանում ես, իրենով ապրում ես, դա խանգարում է թե ավելի շատ օգնում ձեր պարագայում։ Այն պարագայում ավելի շատ օգնում է, ավելի են ոգեշնչվում, հիշելով նրա ժպիտը, նրա համբույրը, նրա ամեն մի բառը, որ սկսել են նոր-նոր խոսել, ավելի ոգեշնչված եմ ամեն ինչը անում առօրյայում։ Կան վարքաձևեր, որ կուզեք մայրերը բացառեն իրենց երեխաների հետ շփման մեջ։ Շատ այդպիսի դեպքեր կան, երբ դու դրսում տեսնում ես եւ հասկանում ես, որ միգուցե ես այդպես եմ մտածում, որ դա շատ սխալ է։ Միջավայրում շատ մարդկանց մոտ, այսինքն բարձրաձայն խոսել երեխայի հետ, պատժել երեխային, եթե դա ամենը, այդ ամենը պետք է արվի տանը, նույնիսկ պատժելը, նույնիսկ բարձրաձայն խոսելը։ Իս ձեր պարագայում հաճախ է պատահում, որ պատժեք կամ բարձրաձայն խոսեք կամ նախատեք։ Պատժել այդպիսի բան դեռ չի եղել։ Չէ, այն տարիքը չէ, որ բանը դրան հասնի։ Այո, բանը դրան հասնի, բայց իհարկե բարձրաձայն տոնայնությունը, հա, պետք է փոխի, որպեսզի երեխան էլ հասկանա, երբ ես դուր ավելի լուրջ խոսում, երբ ես ավելի խիստ խոսում, ինչը քո դուրը չի գալիս, երբ որ դու ամեն ինչը ժպիտով ասես, համոզված եմ, որ նա երբեք չի տարբերի վատը, սխալը։ Ճիշտ է։ Խոհանոցին ժամանակ հատկացնում եք։ Շատ ոչ, բայց այո, հատկացնում եմ, փորձում եմ շաբաթվա մեջ 3-4 անգամ ինչ-որ մի բան պատրաստել, բայց որ ասեմ առավոտյան արթնանում եմ եւ մտածում եմ, որ այսօր պետք է սա պատրաստել եւ օրը նվիրել դրան, դա այդպես չէ։ Այսինքն այն տեսակներից չեք, որ նախ խոհանոցը, կերակուրը։ Շնորհակալ եմ երեւի թե ամուսնուս, որ այդպես պարտադրողական չի, ինչ է լինի, հաճույքով կուտի, եթե չէ նույնիսկ կարող ենք պատվիրել կամ չգիտեմ դրսում ինչ-որ մի բան։ Հոգ չէ, կարևորը հոգ չէ, դրա համար պետք չէ մտահոգվել։ Դա հոգս չէ, ընդհանուր առօրյայի համար դա իմ համար հոգս չէ։ Կենցաղում շատ բաներ եք այդպես կարողանում անտեսել, որպեսզի ընդհանուր տրամադրության ընտանեկան մթնոլորտի վրա չազդի, թե մանրուքները կարող են փչացնել ձեր տրամադրությունը։ Օ, կենցաղում ինձ ոչինչ չի կարող տրամադրությունը փչացնել, խանգարել, ես ամեն ինչն եմ անտեսում կենցաղում, ես շատ ավելի թեթև եմ նայում ամեն ինչին։ Ինչերն է կարևորում այդ պարագայում։ Ամենակարևորը մթնոլորտը լավ լինի ընտանիքում, տանը, ամենակարևոր բանը։ Բայց լինում են անախորժություններ մանավանդ միջանձնային հարաբերություններում տարբեր մարդիկ։ Համաձայն եմ, բայց կենցաղային հարցերով այդ մթնոլորտը պետք չէ աղտոտել։ Եթե անգամ կենցաղային չէ, բայց մթնոլորտը փոքրինչ աղտոտվել է, ինչպես եք մաքրում այդ մթնոլորտը, ունեք հենց ձեր տարբերակը։ Հումորով։ Այո, փորձում ամեն ինչին հումորով վերաբերվել, նույնիսկ այդ երբ որ նեղացած եմ լինում, նույնիսկ այդ ժամանակ եմ փորձում հումորով վերաբերվել, ամեն ինչը փորձում եմ հումորի։ Նեղացած լինել ինչպես է դրսևորվում, կարող եք խոսել, բացատրել, թե ձեր տրամադրությունից, աչքերից։ Աչքերից կարող է տրամադրությունից, բայց դա տևում է ընդամենը 2 րոպե, 2 րոպե անց իմ մոտ ժպիտը միանգամից գալիս է, եթե ինձ հետ խոսեն, ես կխոսեմ, այո, նեղացած չեք, ընդհանրապես հիշաչար չեմ։ Այդ դա ավելի կարևոր բան է, այո։ Եվ վերջին հարցը կխնդրեմ ընտրեք այստեղից, ընթերցեք, ապա պատասխանեք։ Եթե բացեիք ձեր անձնական սրճարանը կամ ռեստորանը, ինչով այն կտարբերվեր բոլոր մյուսներից։ Երբ մտածել եք մթնոլորտը։ Երևի թե ամենակարևոր բանը մթնոլորտը, որ ինչպես դա կապահովեիք իմ ներկայությամբ։ Լավ, կտակ եմ հիմա իհարկե անում, բայց չէ, բայց դա նույնպես կարող է շատերին։ Այո, դու ինչ որ մի բանով զբաղվում ես, բիզնեսով, օրինակ ռեստորան կամ սրճարան, չգիտեմ, քո ներկայությունը շատ կարևոր է, ինձ թվում է։ Սեփականատիրոջ։ Այո, սեփականատիրոջ։ Ուղղակի տնորեն ընտրելով այդ հարցերը երբևիցե դու չես կարող լուծել, ինչ դու տեղում լինես եւ ամեն ինչին հետևես եւ տեսնես։ Իսկ նման պլաններ ունեք։ Ոչ։ Շնորհակալ եմ ունեցել մտակարգ զրույցի համար։
Այս առավոտ ես սրճում եւ զրուցում եի Լուսինե Թովմասյանի հետ։